Ես մարդը ամեն ինչ խմբագրեց, ինչ սուտ ասես հորինեց, հիմա հերթը որպես մանիպուլյատոր և խաբեբա լրագրողի և խմբագրի, հերթը հասել է Հայաստանի Հանրապետության քարտեզին, նա իր ճաշակով այո խմբագրելու այդ քարտեզը, և դա մեզ համար ոչ միայն ցավոտ, այլ ողբերգական է լինելու. Մենք պիտի հասկանանք ի վերջո ինչ է մեզ սպասվում, այն մարդիկ, որոնք որ լքում են հայրենիքը, որտեղ հաց այնտեղ կա սկզբունքով առաջնորդ թվելով, շատ մեծ վնաս են հասցնում հայրենիքին։ Ես կարծում եմ, որ այո, մենք տարիների ընթացքում որոշակի թերացումներ ունեցել ենք, որովհետև այո, մենք պետք է երևի թե աղջիկներին ճիշտ դաստիարակեինք, մեր ընտանիքների մասին մտածեինք, որովհետև այն ազգը, որը ուզում է գոյատևի, երկու կարևոր պայման պիտի անպայման հաշվի առնի. ազգությունը և ընտանիքը պահպանելը։ Այսօր մենք ամեն ինչ աղավաղել ենք, ամեն ինչ կորցնում ենք, այսինքն այս ճանապարհին շատ բաներ են կորցնում, կրթությունը ահա որ վիճակում է, ես չեմ ուզում խոսել այդ ոլորտների մասին, այնտեղ բոլոր տեղերում նստած են ոչ պրոֆեսիոնալների միջազգ, դա հիմնականում արվում է նրա համար, որ բոլորը անվերապահ իրեն ենթարկվում են, և դա իր մոտ ստացվում է։ Այո, մարդիկ, որոնք չէին էլ կարող երազել պաշտոնների մասին, իրենք հասել են մի տեղ, որտեղ չեն ուզում այլևս, այսինքն այդ պաշտոնին գանվել են և չեն ուզում դուրս գալ այդտեղից, իրենց համար շատ հաճելի է, ինձ համար շատ տարօրինակ, որովհետև երբ դու հայրենիք ես կորցնում, քո համար ամենակարևորը իրականում պիտի լինի հողի և հայրենիքի պահպանություն։